Դեք ինչուն է Վանը, չափորոշիչը պետք է լինի չափելի, անունը արդեն վրան է, չափորոշիչը որոշում է սովորողի գիտելիքների, կարողությունների, հմտությունների և արժեքների չափը ծավալը։ Այս չափորոշիչների մոտավորապես 50% չափելի չէ։ Այդ չափորոշիչները երբ կարդում ես, զգում ես, որ դրանց մի մասը ուղղակի թարգմանություն է։ Բոլոր առարկայական ծրագրերը երբ կարդում ենք, տեսնում ենք, որ նպատակները սխալ են նշված։ Եվ դրանից արդեն բխում են մնացած բոլոր բացասական հարցերը։ Այդ բոլորը պետք է վերանայվի, պետք է նորից գրվի։ Այս ձևով մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այս չափորոշիչներով, մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի չենք կարող դաստիարակել։ Փաստաթղթերում և այդ ցանկացած ծրագիր, որ վերցնեք, կտեսնեք շփոթ է մանկավարժական տերմինների, դրանք սկիչ եմ էլ ասում, ոչ մի, կոնկրետ ասենք, եթե վերցնենք հայոց լեզվի առարկայական ծրագիրը, խեղկատակություն է դրանց ներկայացրած, առարկայի դասավանդման արդիականությունը։ Բայց կառավարությունը այնուամենայնիվ չի ընդունում, որ իրենք ներկայացրել են նման նախագիծ և կարծում են, որ այս խուճապի կարիքը չկար, որովհետև իրենք ներկայացրել են շատ նորմալ, ամեն ինչին համապատասխան նախագիծ։ Դե հիմա ես իմ կարծիքն եմ ասում, ես չգիտեմ կառավարությունում այդ ովքեր են պրոֆեսիոնալները կրթության բնագավառում, որ նման կարծիք են հայտնում, այդ ես չգիտեմ, ես ինձ պրոֆեսիոնալ եմ համարում, ես ասում եմ իմ կարծիքը, վերցնենք մենակ հասարակագիտությունը, հասարակագիտություն առարկայի հիմնական նպատակը դա քաղաքացու դաստիարակումն է, մեր դեպքում Հայաստանի Հանրապետության